Սասնածրել խմբի անդամ Թաթուլ Թամրազյանն այսօրվանից հացադուլ է սկսել։ 27-ամյա երիտասարդը բողոքում է իրեն բուժօգնություն չտրամադրելու դեմ։ Թաթուլ Թամրազյանը դեռևս սեպտեմբերի կեսերին դիմում էր ներկայացրել Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի պետին, խնդրելով իրեն բուժզնության ենթարկել և առաջնահերթ բժշկական օգնություն ցուցաբերել, սակայն մինչ օրս պատասխան չի ստացել։ Դիմում մեջ նաև նշել էր, որ խնդրում է նաև հնարավորության դեպքում տեղափոխել դատապարտյալների հիվանդանոց կամ արմավիր քրեակատարողական հիմնարկ, այն պարզ պատճառով, որ Նուբարաշեն քրեակատարական հիմնարկում իր գտնվելը, իր առողջական վիճակը ուղղակի անհամատեղելի է։ Հենց ոստիկանության բարեկապահական ծառայության գրավման օրը 2016 թվականի հուլիսի 17-ին նա հրազենային ծանր վիրավորում էր ստացել և բազմաթիվ վիրահատությունների ենթարկվել։ Հրացված է նրա մեգերի կամը, վիրահատվել է նաև հաստաղում մեկ հատվածն են հրացրել, բոլորին վերջերս ևս մեկ վիրահատություն տալավ, միշտ բողոքել է մարմնի ջերմություն ունենալու հետ կապված գլխացավերից և ոչ մի բուժօգնություն չի ստացել։ Վերջին մեկ ամսվա ընթացքում բավականին հյուծված Թաթուլ Թամրազյանի բողոքի նման ծայրահեղ քայլի դիմելը անհանգստացնում է նրա պաշտպանին։ Ես գտնում եմ, որ եթե հրատապ անհապաղ միջոցներ չձեռնարկվի և որևէ անցանկալի հետևանք առաջանա, ապա միանշանակ դրա ամբողջ պատասխանատվությունը պիտի կրի քրեակատարողական հիմնարկը, վարչությունը, ովքեր ոչինչ չեն ձեռնարկել։ Փաստաբանին նաև խիստ կասկածելի է, թե ինչու են նրան դատապարտյալների հիվանդանոցից տեղափոխել Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ, որտեղ նա գտնվում է ոչ թե բուժմասում, այլ ընդհանուր խցում։ Այն դեպքում, երբ ինքը բժշկի մշտական ամենօրյա հոգացության կարիք ունի։ Արայիկ Պապիկյանը խնդրի առնչությամբ դիմում է ներկայացրել ինչպես Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի պետին, այնպես էլ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ։